Հայ-ադրբեջանական սահմանին երրորդ երկրի կամ ուժի ներկայությունն այլևս անհրաժեշտ չի լինի։ Բաքվի հերթական պահանջն է, պաշտոնական Երևանն էլ դեմ չէ։ Արարատ Միրզոյանը հոլանդական լրատվամիջոցին տված հարցազրույցում կանաչ լույս է վառել Բաքվի առաջ, քննարկում են հարցը։ Սահմանազատումից հետո Հայաստանում ԵՄ դիտորդական առաքելության կարիքը չի լինի, սահմանին չկան նաև ռուս խաղաղապահները։ Եվրամիությունը ունի ազդեցություն Հայաստանի իշխանությունների վրա և Հայաստանի վրա, մասնավորապես պարտքերի միջոցով։ Այն, որ պարտք են վերցնում Հայաստանի իշխանությունները, գիտեք, հա, տնտեսության վիճակը շատ վատ է և մեծ պարտքեր են վերցնում։ Հիմնական տվողը Եվրամիությունն է։ Այսինքն Եվրամիությունը ինքը մեծ ազդեցություն ունի, այնպես չի, որ Հայաստանի իշխանությունները երբ ուզենան, դիտորդներին կհանեն կամ չեն հանի։ Կարան հանեն։ Իսկ դա նշանակում է, կարող է պարտքերը այլևս չտրվի։ Իսկ պարտքերը չտրվեցին, ճգնաժամային իրավիճակ է ստեղծվելու, որտեղ մարդիկ աշխատավարձ, թոշակ չեն կարողանալու ստանալ։ Փոխարենը անվտանգային լուրջ խնդիրներ է տեսնում Արմեն Մանվելյանը, Արցախից հետո հաջորդ կապիտուլյացիան սպառնում է Հայաստանին։